Ողջույն, այսօր շատ պարզ բաղադրատոմ ենք առաջարկելու։ Համով խորիս կպատրաստենք ընդամենը 2 րոպեում, որը կարող եք օգտագործել ձեր պատրաստվելիք հասրավենիքներում։ Մաղելով ափսեի մեջ լցնում ենք ալյուրը, մոտ 100 գրամ։ Վրան ավելացնում շաքարավազը, մոտավորապես 75 գրամ։ Ավելացնում ենք նոսր թեյի գթալով վանիլին, իրականում սպիտակ փոշի վանիլինը այնքան դառնություն չունի, որքան մուգ գույնը, այնպես որ մի վախեցեք, օգտագործեք առատորեն այս դեպքում։ Լցնում ենք 1 պտղունց աղ, որը խորիզի քաղցրությունը կհավասարակշռի։ Դա պարտադիր է։ Մի փոքր խառնում ենք, մեջտեղում փոսիկ ենք անում, այժմ այստեղ պետք է լցնենք հալեցրած կարաքը կամ յուղը։ Եթե շատ յուղոտ են կողնակից եք, ապա 100 գրամի փոխարեն կարող եք 150 գրամ վերցնել կարակ կամ յուղ, այդ դեպքում ավելի կպչուն խորիս կստացվի։ Այն լավ խառնում ենք, կարելի է և ձեռքերով, ես իհարկե կփորձեմ գթալով։ Շատ անուշ վանիլինի հոտ է ընկել, գաթաչ թխելը ուղակի մեղ կլինի։ Այս չափաբաժնով կկարողանաք պատրաստել 2 գնդիս գաթաներ։ Ես պարզապես ընտրում և առաջարկում եմ համեղ բաղադրատոմսեր, ներկայացնելով իմ պատրաստման տարբերակը։ Այն կարող է բացարձակ չհամընկնել ձեր պատրաստման բաղադրատոմսին։ Դա չի նշանակում, որ այն համեղ չէ կամ սխալ է։ Խնդրում եմ դա հաշվի առեք։ Մեր ալիքում կա նաև գաթայի պատրաստման, ինչպես նաև խմորի բաղադրատոմսեր, կլինեն նաև մի քանի այլ շերտավոր խմորի և մածունով գաթայի պատրաստման տեսանյութեր։ Հետևեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր համեղ բաղադրատոմսերը։